մեկ անգամ նշված վկաներին ծանուցել, նաև կծանուցվեն այլ վկաներ, որպեսզի առողջական վիճակը եթե ցույց տա, նշված վկաները ներկայանան դատական նիստին։ Դատական նիստը հետաձգվում նշանակվում է 2026 թվականի փետրվարի 27-ին ժամը 14:30-ին։ Դատական նիստը այդ Ես մի բան կարող եմ ասել, որ սաղմոսների մեջ, որ կարդում են մարդիկ սաղմոսները, գտնվում է. Տեր, դարիր այնոցիկ, որ դատեն ձեզ, մարզնչիր այնոցիկ, որ մարզնչեն ձեզ։ Ես մեղքում եմ, այսպես պիտի լինի, ների գալուստն է, ների արբանյակները եկել են, երևում են, և պատրաստվեք դիմացի ընտրություններին, որ Հայաստանի Հանրապետությունը լինի լուրջ ձեռքերում, լուրջ մարդկանց ձեռքում, և գրվածքներ կատարվում է, տասնյակ սրբերի գրվածքը պիտի կատարվի աշխարհի վերջին օրերին, ինչ պիտի լինի հայոց ազգին։ Ասեմ ձեզ, որ ամեն ինչ լավ է լինելու, որովհետև ընդ Աստված, որովհետև Աստված ընդ մեզ է։ Առաջ Աստված, հանգիստ եղեք, լավ է լինելու։ Ես հիմա անուններ չեմ տալիս, դիմաց եք ասել, դիմաց եք ասել։ Սրբազանը գյուղի եկավ այսօր, պարոն քաղաքապետ։ Սրբազանը, ազատություն, ազատություն։ Ազատություն, ազատություն։ Այսպես լավ-լավ սիրուն աղջիկները մեր օգնեն, մեր լրագրողները, բաները, պես ջիգերով եկել են մեր դատին, մենք ոնց կարող ենք այս քանի բան։ Հանգիստ եղեք, ամեն ինչ լավ, հավատացեք, այս ես ոնց եմ տալիս։ Ոնց որ ամաղեկացիները հարձակվեցին Իսրայելի ազգի վրա, և երբ որ Մովսես մարգարեն Իսրայելին հանեց Եգիպտոսից, մի գիշերվա մեջ 180,000 հոգի, մեկից առավոտ զարթնան, որ բոլորը մահացած էին, և Աստված տվեց այդ ազգին, ուրեմն Իսրայելի ազգին։ Կտեսնեք, որ Աստված ընդ մեզ է, հիշեք, եթե Աստված ընդ մեզ է, ով կարող է զիս մենախաղալ։ Դավիթ մարգարե, հետո մի բան ասեմ, մի կարևոր բան էլ ասեմ, ի լուր մեր ազգի, որ մայրիկ Մայր Աստվածածինը, Գրիգոր Նարեկացին ասում է, որ հայոց ազգին է պատկանում։ Ուրեմն Դավիթ մարգարեի 70%-ը հայոց ազգին է պատկանում։ Այստեղ էլ պիտի կաթողիկոսը տեսնի, որ այն բարեպաշտ հոգևորականներին, որ ինքը կարգալուծ է եղանում, որ գալիս էին այս բաների դեմ, պայքարում էին, ուրեմն այս, որ ասում եք, ոնց է կոչվում այդ ԼԳՏԲ-ի, դրանց կարգալույծ արեց։ Մի րոպե հետո այդքան եպիսկոպոսները իրա դեմ դարձան, ուրեմն իրանք էլ սխալ ճանապարհ են արել։ Պետք է հավատացյալներին ընդգրկել, դարձնել եպիսկոպոսներ ու հոգևորականներ։ Ցավոք սրտի, այ հիմա թող քաշեն իրան։ Բայց սրանք իրավունք չունեն նմանատիպ հոգևորականներին նմանատիպ բան ասելու, որովհետև իրանք ոչ Գրիգոր Լուսավորիչն են, ոչ էլ Մեսրոպ Մաշտոցն են։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Խառնվեք, թողեք մի երկու բան ասենք, կարևոր բանը ժողովրդի հա, ձեզի համար էլ է, դուք էլ դարձի արեք, ձեզի համար է։ Հաջողություն, Աստված ձեզ։